Գիտեք, այսօրվա նիստը մեր ընդդիմադիր գործընկերների ելույթները ես ընկալում էի որպես ռեկվիեմ եւ կարծում եմ ես մենակ չէի դրանում, որովհետեւ իսկապես ռեկվիեմ երգելու ժամանակները եկել են շատ հանգամանքներում, սթափվեք, նոր դարաշրջան է եկել Հայաստանի համար, իրավիճակ է փոխվել։ Եվ այդ իրավիճակները ամեն օր խոսում են այդ մասին։ Խնդրում եմ, տեսեք ինչ է կատարվում շուրջը։ Երբ մոտ 2 տարի առաջ ձեր, կարելի ասել, կնքահայրը քաղաքական հայտարարում էր, ուր պիտի գնաք, ում եք դուք պետք, այսօր աշխարհն է բացականչում, Հայաստանը պետք է բոլորիս։ Դուք հրավիրում եք մեր գործընկերներին, որ փոխեն ընթացքը ձեր կուսակցություն ընդդիմադիրների դաշտ, մենք այսօր ասում ենք, համեցեք նոր Հայաստան, նոր կառուցվող Հայաստան։ Ինչ վերաբերում է Դաշնակցության մասին, գիտեք, եթե մենք լռենք, լրատվությունը լռի, քարերը կխոսեն ազգադավ ընթացքի մասին Դաշնակցության, եւ կարծում եմ բարձր ամբիոնից այդ մասին հպարտորեն խոսել պատիվ չի բերում մեզ։ Շնորհակալ եմ։